Արևմտյան Հայաստանի պետական հեռուստաընկերությունը ներկայացնում է. Թվականի դեկտեմբերի 5-ին երզնկայի զինադադարը ստորագրվում է, բանակցությունները Բրեստ-Լիտովսկում շարունակվում են, և չնայած ընդհանուր լարվածությանն ու տագնապին, որոշակի կայունացման հույսեր կային. Սակայն երզնկայի և Տրապիզոնի ռազմաճակատներում իրադրությունը լավատեսություն չէր ներշնչում. 1917 թվականի վերջերին հայ գաղթականներին ու որբերին գտնելու և տեղափոխելու առաջադրանքով երզնկայ էր մեկնել Սեբաստացի Մուրադը։ Զինադադարի հաստատումից հետո նա իր մոտ էր կանչել Սեբաստացի 30 մարտական ընկերներին, որոնք շուրջ 1.5 տարի լեռներում կռվելով թուրքական բանակի և ավազակային խմբերի դեմ, 1917 թվականի գարնանը միացել էին ռուսական բանակին։ Սակայն ռուսական կառավարությունը, կասկածելով, որ նրանք կարող էին թուրքական լրտեսներ լինել, մարտիկներին ուղարկել էր Կարին։ Մուրադը մարտական մեծ փորձ ունեցող այս տղաներին է վստահում զորահավաք անցկացնելու գործը։ Սեբաստացի Մուրադի մարտական ընկեր Արամ Ամիրխանյանն իր հուշերում նշում է, որ բանակցությունների ավարտին թուրքական պատվիրակության անդամները մի քանի երևելի թուրքերի հետ գաղտնի հանդիպումներ անցկացնելուց հետո շտապ հեռանում են։ Իրադրությունը քաղաքում լարված էր, կային խուճապային տրամադրություններ, գրեթե ամեն օր Տրապիզոնի ժամանում էին ռազմաճակատը լքած ռուս զինվորներ, որոնց նահանջելու տրամադրություններն ազդում էին նաև հայ բնակչության վրա։ Զինադադարի լուրը խիստ տխուր տպավորություն մը թողուց երզնկայի հայերի վրա։ Բոլոր հայերը կասկածոտ էին և կվախենային, որ ռուսիո այս վտանգավոր քայլը կրկին պատճառ պիտի դառնա իր գրաված հողամասերուն մեջ ապրող հայ ժողովրդի բնաջնջումին։ Շատերը, որոնք լսած կամ տեսած էին Վանի նահանջները, չէին կրնար չհամոզվի, որ այս շարժումը բացարձակ դավադրություն մնե, որ սարքված է ռուս բանակի կողմից ի վնաս հայերու։ Կասկածը երթալով կշատնար և երկյուղի սարսափը կտիրեր ամենուն սրտի մեջ, գրում էր Արամ Ամիրխանյանը։ Բնակչության շրջանում տարածվող տագնապը անհիմն չէր, քանի որ հայկական զորամիավորումները դեռ ստեղծված չէին։ Ռազմաճակատի մի հատվածում ռուսական բանակն ուներ շուրջ 1500 զինվոր, որոնց հեռանալուց հետո նրանց տեղը զբաղեցրել էր ընդամենը 70 հայ մարտիկ։ Թուրքերն էլ ամեն գնով ուժեղացնում էին իրենց զորամասերը, զորակոչելով անգամ 14-15 տարեկան պատանիներին։ Ամեն օր տասնյակ թուրքեր անցնում էին ռազմաճակատի գիծը, թուրք զինվորականներին մանրամասն տեղեկություններ հաղորդելով քաղաքում տիրող իրադրության մասին։ Հայերեն անոնք, որոնք ունևոր էին, վախենալով ապագա վտանգներեն, գաղտնաբար կաշառելով ռուս բեռնատար օտոմոբիլներու շոֆերները, գիշերանց սկսել էին փախչի, գրում էր Արամ Ամիրխանյանը։ Ստեղծված վտանգավոր իրադրությունը քննելու և բնակչությանը ուղղորդելու նպատակով Մուրադը և երզնկայի բանակցություններից հետո քաղաքում մնացած Արշակ Ջամալյանը առաջնորդարանի շենքում ժողով են հրավիրում։ Իր ելույթում Ջամալյանը հավաքվածներին ասում է, որ հերացող ռուսական բանակը զենքի ու զինամթերքի հսկայական պաշար է թողնում, և հայերը պետք է զինվեն ու փոխարինեն ռուս զինվորներին։ Նա նաև հայտնում է, որ Կովկասում ստեղծվում են հայկական զորամասեր, և ռուսահայերի շուրջ 40 հազարանոց ստորաբաժանումն արդեն կենտրոնացվել է Կարսում ու Սարիղամիշում։ Ռազմաճակատի մերկացման մասին առաջին տեղեկությունները դեկտեմբերի կեսերին հասնում են Թիֆլիս։ Գեներալ Լեախովը հերագրում էր երզնկայից, որ թեև հաջողվել է կազմավորել մի քանի հայկական վաշտ, սակայն դրանք հրաժարվում են դիրքեր գնալ։ Թիֆլիսում այս տեղեկությանը թերահավատորեն են վերաբերվում։ Գեներալ Լեախովը դեռևս նոյեմբերի կեսերին հանդիպել էր Սեբաստացի Մուրադի հետ և հայտնել, որ այլևս անհնար է ռուս զինվորներին պահել դիրքերում, և մինչև տարեվերջ սահմանագծում ոչ ոք չի մնա։ Նա առաջարկում էր ընդունել ռուսական բանակի պահեստները և ամեն գնով հայկական ստորաբաժանումներ կազմավորել ռազմաճակատը պահելու համար։ Գեներալն ասել էր, որ հնարավորություն չունեն հեռանալիս իրենց հետ տանել զենք զինամթերքն ու սնունդը, որը մոտ 1 տարի կբավականացներ 60 հազարանոց զորամասին։ Հավաքից անմիջապես հետո մոտ 500 երիտասարդ կամավորագրվում է, և նրանց մի մասին ենթասպա Դանիելյանի գլխավորությամբ ուղարկում են երզնկայի հարավ-արևելյան սահմանը, որը գրեթե անպաշտպան էր։ Գեներալ Լեախովի հանձնարարությամբ զինվորական պահեստները հանձնվում են հայերին։ Յուրաքանչյուր զինվորի տրվում է 1 մոսին հրացան, թաղիքե ոտնամաններ, մուճակ, վերարկու, ներքնազգեստ և զինվորական այլ պարագաներ, ինչպես նաև 300 ական փամփուշտ և 3 նռնակ, ձեռնառում։ Ռուսական զինվորական պահեստներն այնքան առատ էին, որ սննդամթերքը սկսում են բաժանել նաև փախստականներին։
1917 թվականի դեկտեմբերի վերջին գեներալ Լեախովի մեկնելուց հետո Եզնկայի ղեկավարությունը կրկին խորհրդակցություն է հրավիրում, որտեղ քննարկվում է քաղաքում մնացած թուրքերի ու քրդերի հետ հարաբերությունների հարցը։ Որոշվում է համագործակցել Դերսիմի և Դերջանի քրդերի հետ, թուրքերի հետ նրանց հավանական միավորումը թույլ չտալու համար։ Քաղաքի թուրքերին զինաթափում և արգելում են լքել բնակավայրը հակառակորդին գաղտնի տեղեկություններ չտրամադրելու նպատակով։ Դեկտեմբերի 27-ին Մուրադ Նիրմոտ է հրավիրում քաղաքի երևելի թուրքերին և ասում, որ հետայսու պետք է ենթարկվեն քաղաքի հայ կառավարությանը։ Թուրքերը հավատարմության խոստում են տալիս և գոհունակությամբ հեռանում։ Ընդունված որոշումները իրականացնելու նպատակով Մուրադը հիմնում է նաև հետախուզական ծառայություն, որը գլխավորում է Գևորգ Չուլջյանը։ Նա կարողանում էր տեղեկություններ հավաքել քրդերի ու թուրքերի մասին, ձերբակալում էր կարկազանցներին և հետևում քաղաքի ներքին կայունությանը։ Չնայած ձեռնարկված կանխարգելիչ բազմաթիվ միջոցներին, քաղաքի հայերի ու թուրքերի հարաբերությունները լարվում էին։ Մուրադը լրացուցիչ ուժեր է ուղարկում առաջնագիծ, քանի որ զինվորները լքում էին դիրքերը և վերադառնում Երզնկա։ Հուսահատությունը և վհատությունը երթալով կտիրեր հայերին։ Մուրադ հեռագիրներ տված էր զորավար Անդրանիկին և Հայաստանի ապահովության խորհրդին, Թիֆլիս, որ անմիջապես զինվորական օգնություն փութացնեն Երզնկա։ Մուրադ պահանջեց, որ կարին հաստատվող տաճկահայ երիտասարդները գոնե առաջին առիթով վրկվին Երզնկա, փոքր քաջալերություն և խրախույս մը ըլլալու հոն ծառայող զինվորներուն, գրում էր Արամ Ամիրխանյանը։ Թուրքական սպառնալիքից ոչ պակաս վտանգավոր էին քրդական ցեղախմբերը, որոնք չէին ենթարկվում որևէ պայմանավորվածության, լավ զինված էին և պարբերաբար հարձակվում էին հայկական գյուղերի վրա։ Երզնկայի շրջանում նրանց առաջին գրոհը լինում է Զատ գյուղի հայկական դիրքապահների վրա։ Ստանալով այդ տեղեկությունը Մուրադը որոշում է անձամբ օգնության հասնել, սակայն գեներալ Լեախովին փոխարինած ֆրանսիացի գնդապետ Մորելն արգելում է, ասելով, որ քաղաքի թուրքերը, նրա բացակայությունից օգտվելով, կարող են խժջություններ առաջացնել։ Մուրադը հայկական պահակախմբին օգնության է ուղարկում հարյուրապետ Ջեպեջի Սարգսին և տասնապետ Վահրամ Մանվելյանին։ Հասնելով մարտի վայրը, նրանք փակում են այն ճանապարհները, որտեղից քրդերը կարող էին օգնության հասնել, իսկ ենթասպա Դանիելյանի վաշտի զինվորները գրոհում են գյուղը և հակառակորդը կորուստներ կրելով նահանջում է։ թվականի դեկտեմբերի 18-ին կազմավորվում է ևս մեկ ստորաբաժանում Թուրքեստանյան բանակային կորպուսի հայերից, որոնք բաշխվելով 6 վաշտերում դեկտեմբերի 22-ին հասնում են Երզնկա, որտեղ իրադրությունը ծայրահեղ ծանր էր։ Զորամասերի հեռանալուց հետո չէր գործում տրապիզոն, Երզնկա ճանապարհը, զորքերը զանգվածաբար լքում էին առաջնագիծը։ Արդեն դեկտեմբերի 26-ին Երզնկայի ռազմաճակատից հեռանում է Թուրքեստանյան վաշտերի մեծագույն մասը։ Մնում է հայկական 1 վաշտ, 4 սպա և մոտ 200 զինվոր։ Գեներալ Լյախովի հեռանալուց հետո Երզնկայի ջոկատի պետը նշանակվում գնդապետ Մորելը։ Դեկտեմբերի վերջին Երզնկայում մնացել էր մոտ 1400 զինվոր, 500 թուրքահայ կամավոր, 2 դաշտային և 2 լեռնային հրանոտ։ Թուրքեստանյան վաշտերի հրամանատարը կապիտան Հասանփաշայանն էր, իսկ կամավորականների հրամանատարը Սեբաստացի Մուրադը, գրում է Նազարբեկյանը։ Ակնհայտ էր, որ Երզնկայում կնքված զինադադարը թուրքերի համար ժամանակ շահելու միջոց էր։ Երկարատև պատերազմից թուրքական բանակը քայքայվել էր, մատակարարումը գործում էր մեծ խափանումներով, զինվորները հաճախ քաղցած էին մնում։ Սակայն զինադադարից ռուսական բանակի նահանջը մեծ հնարավորություններ էր ստեղծում թուրքերի համար, նրանք շատ լավ տեղյակ էին, թե ինչ է կատարվում ռազմաճակատի հակառակ կողմում և փորձում էին վերականգնել իրենց ուժերը հետագա հնարավոր հարձակման համար։ Հայկական զորամասերը համալրելու նպատակով բնակչությանը կոչով դիմում են անդրկովկասյան հայկական տարբեր կազմակերպությունները։ 1917 թվականի դեկտեմբերի 15-ին հայ զինվորականների միությունը հայտարարում է, որ 1900 թվականներին ծնված և ծառայության մեջ գտնվող զինվորները չեն զորացրվելու։ Միաժամանակ կոչ էր անում բնակչությանն ակտիվորեն պայքարել դասալիկների դեմ և համալրել նոր կազմավորվող հայկական զորամասերը։ Շուտով Թիֆլիսը ժամանում Անդրանիկը և հանդիպում Նազարբեկյանի հետ։ Վերջինս առաջարկում է Անդրանիկին ընդգրկվել կորպուսի կազմում, ինչն Անդրանիկը մերժում է։ Նա հպարտորեն մերժեց իմ առաջարկը և նույնիսկ դա, ըստ երևույթին, զարմացրեց ու վիրավորեց նրան։ Պարզվեց, որ նրան առաջարկել էին թուրքահայերից կազմավորել համահավաք հայկական ջոկատ։ Ես այդպես էլ չէի կարողանում հասկանալ, նա ինձ ենթարկվում է, թե ոչ, գրում է Նազարբեկյանը։